Բարին ընդմես, իմ սելի հայեր։ Օրեր առաջ մեր եղբայրներից մեկը մեր մյուս եղբորի ջում գրել էր։ Չտեսանք, որ մի օր մեկին բռնեին։ Ես ուզում եմ հարց տամ բոլորիս։ Եվ այդ հարցին ամեն մեկը թող փորձի պատասխանել յուրովի։ Իսկ ով ում պիտի բռնի կամ բռներ ու չի բռնում։ Մոռանում ենք կամ էլ չգիտենք, թե ինչի ասել համաշխարհային աշխարհաբանկային կառավարման համակարգ։ Ես այս մասին չեմ խոսի, քանի որ մենք արդեն տարիներ շարունակ ենք խոսում այս մասին։ Իսկ իմ զրույցի հետ միասին կդնեմ նաև այդ նյութերի շարքը։ Մենք շատ կարճ ասեմ, որ նրանք էլ չեն գտնում, որ տասնյակ տարիներ շարունակ իրենց մասնաճյուղ տեղական կոչված դրածո իշխանությունների ու օֆշորի փակ բաժնետիրական ընկերությունների հետ միասին, իհարկե Անգլիայի թագուհու անմիջական հովանավորության ներքո թալանել են երկրագնդի ընդերքը իր բնական ողջ ռեսուրսներով, հոգևոր և մշակութային արժեքներով։ Բոլորը իրենց համարելով ընտրյալ դաս, այսօր տեր են կանգնում երկրագնդի հարստությանը, գտնելով, որ այն իրենց է պատկանում։ Թե ոնց ինչ տրամաբանությամբ դա միայն նրանց անտրամաբանական տրամաբանությանն է հասում։ Նրանք ժողովրդի վրա առանց աննշան իսկ ուշադրություն դարձնելու իրար մեջ են բաժանում թալանը ու երկրագնդի մարդկության մեծամասնությանը ամենատարբեր ճանապարհներով ոչնչացնել են ուզում, թողնելով միայն 1 միլիարդ ոսկե միջինը, այն էլ որպես բիոհումուս նրանց նման ընտրյալներին ծառայելու համար։ Բնության մեջ տեսակների դաժան ու անխնա պայքար է ընթանում։ Բնականաբար, այս պայքարից անմասն չի մնում նաև կենսաբանական, սոցիալական և աստվածային բնական հիմքերի ազդեցության տակ ձևավորված այժմյան մարդաբանական տեսակը, որոնք ունեն իրենց կառավարման համակարգերը և նրանց միջև նույնպես գնում է տեսակի պահպանման դաժան կռիվ, որն արտահայտվում է իրար հետ երկու թշնամական համակարգերի անհավասար ուժերի պատերազմով։ Սա գիտենք սարդերի օրինակի վրա, թե ոնց է սարդը հյուսում իր սարդոստայնը ցանցը, իսկ երբ զոհը հայտնվում է ցանցի կենտրոնում, սպասում է այնքան, մինչև զոհը դիմադրություն ցույց չտա, դառնա ոչ միայն հանդուրժող, այլ բացարձակ հանդուրժող, որը մահ է նշանակում և այն կոչվում է տոլերանդություն։ Մենք այս մասին նորից բազում անգամներ ենք ասել, որ այն բժշկական տերմին է, որը նշանակում է օտար օրգանիզմների թափանցում օրգանիզմ, որը մարմնի իմունային պաշտպանողական համակարգի անկարողության պատճառով թունավոր նյութերի ճնշման տակ հանգեցնում է ապաթիայի ու անտարբերության, հասցնելով մահվան։ Այս ամենը գալիս է մեր տեսակի հասուն ինքնագիտակցությունը չունենալուց, որն էլ ծնում է վախ, որի գլուխը ջախջախելու միակ զենքը սերն է։ Սերը, որը ապրելու կրակով վառված կյանքի քուրայում կայրի մեր վախերը, մեր բոլոր վախերը, հանուն մեր տեսակի շարունակելության հավերժության մեջ։ Կյանքը չեն ուսումնասիրում, այն սիրող սրտի թելերով են ապրում այնպես, ինչպես գորգագործը գորգն է գործում։ Մտքիդ դազգայի վրա հինելով հուզականության զգացմունքի թենքը, ուր անմահ հոգիդ արարչական բնական օրենքների քարտեզն աչքի առաջ ունենալով գործում է կյանքիդ գորգը, ամեն տեսակի նիվերուս տրված նրա գենային հիշողության ժառանգականությանը հավատարիմ, որն էլ որոշում է տվյալ
տեսակի աճման ու զարգացման օրինաչափ ընթացքը։ Մենք կորցրել ենք մեր գենային հիշողությունը, խախտված են երկրագնդի էներգետիկ բացարձակի մեր դաշտերը, որը ստացված ինֆորմացիան պիտի փոխանցի երկրագնդի մյուս 3 դաշտերին էլ։ Մենք բազում անգամներ ենք ասել, բայց առաջին անգամ լսողների համար ասեմ, թե որոնք են երկրագնդի մնացած մյուս 3 դաշտերը։ Այս պայմաններում չեն գործում ոչ նյութականության դաշտ հանդիսացող խույները, չեն գործում նաև չեզոքության դաշտ տիբետցիները, եւ բոլոր դաշտերում էլ գնում է կորոնավիրուսի անվան տակ մարդկանց համատարած բթացում ու գենետիկ բիոհումուսի վերածում։ Հակասությունների դաշտի կենտրոնը Իսրայելն է։ Իսրայել բառացի նշանակում է կապ Աստծո հետ, որը նրանք ի սկզբանե կորցրել են կամ էլ չեն ունեցել։ Բայց մեր ասածը նաև նրանց փրկության ճանապարհն է։ Անմեղ Զոհերի արյան պատասխանատվությունից մաքրվելու եվրեյ ժողովրդի ու այդ ժողովրդի վերնախավի սիոնիստների վերջին զղջման ու ապաշխարության հնարավորությունը։ Քրիստոսը նաև ասում է, որ եթե եկած չլինեի, մեղք չէին ունենա, բայց իմ գալուց հետո այլևս արդարացում չեն ունենալու։ Շատ կարճ ասեմ նաև այս մասին, որը ասել ենք բազում անգամներ։ Եվրեյ ժողովուրդն էլ սիոնիստների առաջին զոհն է։ Սիոնիզմի գաղափարախոսության հիմքում դրված է 4 ճյուղերի այրման տեսությունը։ Եվ իրենք են պնդում, որ եթե ամեն 50 տարին մեկ եվրեյներին չկոտորեն, եվրեյ ժողովուրդը կվերանա։ Այդ պատճառով ժամանակահատվածը մեկ այդ ժողովրդի վերնախավը տարբեր վայրերում կազմակերպել է հասարակ եվրեյների 4 ճյուղերի այրման գործունեություն։ Սրանով մի կողմից ատելություն են սերմանել ուրիշ ժողովուրդների նկատմամբ, մյուս կողմից էլ եվրեյներին որպես ոչխարի հոտ հավաքել են իրենց մահակի տակ։ Նույն ուժերը ժամանակահատվածը մեկ կազմակերպել են հայկական ջարդեր, որպեսզի հայերը չմիավորվեն։ Պատահական չէ, որ Լորենց Արավացին ասում էր, որ եթե հայերին պարբերաբար չկոտորեն եւ ունենան իրենց պետությունը, կվտանգվի եվրոպական համաշխարհային կառավարության քաղաքակրթությունը եւ հայերը կտիրեն ողջ աշխարհին։ Եթե հիշում եք, մեկ անգամ չէ, այլ բազում անգամներ են ասել լկտեաբար, որ հայերը դրանք ռեզերվ եվրեյներն են։ Այո, եղել են կանք ու կլինենք ռեզերվ եվրեյներ, քանի չեն գտել ինքներս մեզ։ Սիոնիստները մեզ ստվերում թողնելով կօգտվեն մեր բոլորի գաղափարներից ու կստանան փողն ու Նոբելյան մրցանակները։ Այսպես կշարունակվի, քանի մենք չենք գտել, չենք վերականգնել արարչից մեզ տրված երկրագնդի բացարձակի դաշտի մեր էներգետիկ ինֆորմացիոն դաշտերը։ Բացարձակի դաշտն է մեղավոր, որ համակարգված ինֆորմացիա չի ուղարկում երկրագնդի մնացած դաշտերին ու ամեն ինչ խառնվել է իրար։ Չկա ոչ կանոնավոր քաոսի բացական դաշտ, որ սիոնիստներն են, ոչ էլ կանոնավոր արարման դրական բացարձակի դաշտ, որը մենք ենք։ Մենք կորցրել ենք մեր գենային հիշողությունը, որը փաստում է մեր այժմյան վիճակը, ոնց զոհ հայտնված համաշխարհային կառավարության հյուսած սարդի ցանցում, ու մորը կորցրած մոլորված երեխայի նման հայտնվել ենք անպաշտպան չարխիվ հալաքի, ճակատագրի պատտվող անիվի տակ։ Իսկ կա արդյոք ճակատագիր։ Ամեն տեսակ լինելով ամբողջություն, իր գենային հիշողության մեջ կրում է հազարամյակների ընթացքում սերնդեսերունդ կուտակված միայն իր տեսակին բնորոշ, թե դրական, թե բացասական առանձնահատկությունները, որը դրան ժառանգաբար փոխանցում են իր գեները։ Տեսակի, տվյալ տեսակի կողմից է տեղի ունենում տեսակի, այսինքն
ամբողջի մեջ մտնող նրա առանձին մասերի ձևավորման, զարգացման և առանձին մասերի միջև կատարվող հարաբերությունների ծրագրավորումը։ Այս դեպքում կարելի է պնդել, որ ամբողջի գոյության համար մասերի ճակատագիրը պարտադիր է։ Այո։ Բնությունը շռայլ է և արարում է շատ ավելին, քան անհրաժեշտ է ճակատագրի էվոլյուցիայի իրականացման համար։ Օրինակ, ցանկացած կենդանու մեկ զույգը, եթե կարողանա առանց որևէ խոչընդոտի սերունդ տալ, այդ տեսակը կկարողանա շատ կարճ ժամանակում գրավել ողջ երկրագունդը։ Տեսակի պահպանման ու զարգացման համար, ինչպես տեսակների մեջ, այնպես էլ տեսակի ներսում ընթանում է պայքար։ Օրինակ, մայր մեղուն դնում է հազարավոր բոռի ձվեր, որոնցից մեկը պետք է բեղմնավորի նրան։ Մրցակցության պայմաններում է բեղմնավորումը տեղի ունենում լավագույն ֆիզիկական հատկություններ ունեցող բոռի հետ։ Արծիվների օրինակը բերեմ, որ ես շատ հաճախ եմ դրել իմեջում և նաև տարածել համացանցով մեկ։ Ինչպես է, մենք գիտենք, թե ինչպես է արծվուհին ընտրում արու արծվին իր տեսակի շարունակելություն ապահովելու համար։ Նա բարձրանում է շատ բարձր ժայռի կատարին, գագաթին, և փետուրը այնտեղից նետում է ներքև, որտեղ ներքևում գտնվում են արու արծիվները։ Նա այդ գործողությունը չի կրկնում միայն մեկ անգամ, այլ 3 անգամ, և այդ փետուրը պիտի միևնույն արծիվը 3 անգամ էլ բերի և տա իրեն, որից հետո նոր նա այդ արծվի հետ բեղմնավորվում է։ Ամբողջի մասը, ինքն էլ ստեղծելով ճակատագիր իր մասերի համար, ունի ազատ կամք և դրանով ինքն է որոշում իր զարգացմանը նպաստելու, իր զարգացումը ապահովելուն կամ ոչնչացնելուն, ոչնչանալուն։ Ամբողջից կտրված մասի զարգացման վրա շեշտը դրեցին, որը տարավ անկանոն չկարգավորված քաոսի ու ճգնաժամի, որից դուրս գալու ելք են ման գալիս բոլորը։ Այս նոր աշխարհաճանաչման մասին աշխարհաճանաչում աշխատության մեջ ամենայն մանրամասնությամբ իրեն հատուկ պարզեցված ու մատչելի մատուցմամբ տալիս է Գուրգեն Կարապետյանը, որը պատրաստում ենք շուտով առանձին էջով նյութերի շարքերով ներկայացնենք ձեզ։ Ի ուրախություն ինձ ու ձեզանից շատ շատերին ասեմ, որ կներկայացնենք նաև Թորգոմ Սարայադարյանի ինքնանալու գիտությունը ձեռնարկ դասագիրք աշխատությունը, որը իր նմանը չունի։ Այն կօգնի մարդուն ոչ միայն ինքն իրեն ճանաչելու, այլ իր ներսի բանտից ազատագրելու իր ներքին մարդուն։ Այնպես, ինչպես ազատագրեցին ատոմը, մարդկությանը տալով լույս և ջերմություն։ Մարդն իրեն ճանաչելով կճանաչի տիեզերքը, իր ներսի անհունությունը և չի դառնա խաղալիք, երևութական ու աներևույթ իշխանությունների ու զորությունների ձեռքին։